Ասյան, մի երկու հատ հարց, որ ես չեմ տալիս, ինձ խնդրել են փոխանցել քաղաքացիները, կարող է այդքան էլ բյուջեի հետ կապ չունի, բայց հիմա այս պահին հնարավորություն կա ուղիղ եթերում պատասխանել։ Առաջինը, երեկ վարչապետը ճեպազրույցի ժամանակ խոսեց այն եկամտահարկի վերադարձից, լրատվամիջոցների, հասարակական կազմակերպությունների, կուսակցությունների ֆինանսավորման մասին։ Ինձ հատկապես թանգարանների ոլորտում ասում են, որ նման քննարկում եղել է նաև թանգարանների վերաբերյալ, թանգարաններին եկամտահարկից հովանավորելու ինչ որ ժամանակ էս քննարկումը եղել է, արդյոք այդ հարցը ակտուալ է հիմա, եւ եթե ոչ, արդյոք հնարավորություն կա, որ ակտուալ դառնա, ոնց որ թատրոններն էլ են եղել են քննարկման ժամանակ, բայց այս հարցը մասնավորապես թանգարանների անունից եմ ուղղում, էլի։ Կարծում եմ, որ այս փուլում ակտիվ քննարկում չկա, բայց մեզ ոչինչ չի խանգարում բոլոր ռացիոնալ ու լավ առաջարկները քննարկել։ Մենք կարծում ենք, որ ես պետք է հիշեցնեմ, որ կառավարության նախատեսվող ծրագրում ընթերցանության խրախուսման շեշտադրում ունենք եւ կառավարության քաղաքականությունն է նաեւ մշակութային կյանքի հասանելիությունը, եւ ես կարծում եմ, որ նման մոտեցումների ապահովման լավագույն գործիքակազմ կարող է լինել սոցիալական կրեդիտների համակարգը, որը հնարավորություն կարող է ընձեռել խթանել մարդկանց գիրք գնել եւ կարդալ։ Եթե օրինակ գրքի ձեռքբերումը լինի մաս, ուրեմն լինի մաս սոցկրեդիտների համակարգի, եւ ունեմ վստահություն, որ նմանատիպ արդյունավետ մեթոդ կարող է լինել նաեւ մշակութային կյանքի հասանելիության խրախուսումը թատրոնների, թանգարանների, համերգասրահների տոմսերի համակարգը նույնպես սոցկրեդիտների տրամաբանության մեջ ներառելը։ Կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այս մոտեցումը շատ դրական կարող է ազդել, որովհետև ինքը ուղղված է քաղաքացուն եւ այսպիսով ոչ միայն հաստատության ուղղված քայլ կանենք, այլ հենց քաղաքացուն եւ նրա վարքագծին ուղղված քայլ կանենք, բայց եթե կան նաեւ այլ առաջարկներ, ապա պատրաստ ենք դա քննարկել, քանի որ կառավարության գործունեության հաջորդ փուլում այդ շրջանակների ընդլայնման տրամաբանությունը կարծում եմ բոլորիս պարզ է, իսկ հենց այսօր բառացիորեն, ինչպես պարոն Դանելյանն է ինձ ճիշտ հուշում, մենք նախարարական կոմիտեում մի շատ կարևոր հարց էինք քննարկում, որը նույնպես կարծում եմ գրահրատարակչության եւ ընթերցանության խրախուսման լավ քայլ կլինի, սպասենք կառավարության Չեք բացահայտելու, ինչ եք քննարկել։ Դե, մենք երկար ժամանակ խոսակցություն ունեինք գրահրատարակիչների հետ, նրանց գործունեության համար ավելի բարելավված պայմանների մասով, եւ ֆինանսների նախարարության գործընկերները այս մասով կոնկրետ առաջարկով էին հանդես եկել, որը կարծես թե դրական արձագանք ունեցավ ավելի կոլեգիալ մարմնում, եւ կարծում եմ, որ կառավարության նիստում նույնպես կտեսնենք դրա արձագանքը։